Մենք նորից ուղիղ եթերում ենք, ինչպես եւ խոստացել էի, իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների առաջին պաշտպան Լայսա Ալավերդյանը, բարև ձեզ, Տիկին Ալավերդյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք գալ այս զրույցին, որվա թեման կապիտուլացիոն պայմանագրի ստորագրումից հետո էլ նորից շարունակում է մնալ գերիների թեման։ Այսպես ինչ-որ փոքրիկ խմբեր է, հա, վերադարձնում, սա շատերը եւ դրա դիմաց Նիկոլ Փաշինյանը տալիս է մեր հայրենիքի քարտեզները թշնամուն, ինչպես երբ դուք լսում եք մեր զրույցը պարոն Ղազարյանի հետ, փաստորեն սա երկրորդ բան է, դավաճանական, հա, գործողությունն է, որովհետև թշնամին չէր կարող մտնել մեր տարածք, համենայն դեպս իր բավականին մեծ միջոցներ էին պետք, բավականին ժամանակ էր պետք, որպեսզի կարողանային ականազերծել եւ մտնել մեր հայրենիք, փաստորեն այսպես էս հերթական նվերն է տրվում Ալիևին, ինչպես է գնահատում այս ողջ process-ը, խնդրեմ։ Ես կսեմ նրանից, որ Ադրբեջանից բոլոր դեպքերով, որ Ադրբեջանը շարունակում է կոպտորեն ոչ միայն ոտնահարել միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը, այլև ուղղակի հակադրվում է շատ հատկանշական է, որ այդ դեպքում միջազգային հանրությունը միջև անգամ ողջունում է։ Ես դա եմ ուզում նշել, այսինքն այստեղ կա այնպիսի կտիկ աշխարհաքաղաքական և այլ պայմանավորվածությունների ուշահերի, որը դարձնում է Նիկոլ Փաշինյանի թիմը, դարձնում է այնպես երանելի թիմ, ես դա ընդգծում եմ, Եվրոպայի համար թե Ալիևի համար, և Ալիևի և Եվրոպայի, դա երանելի թիմ է առաջին։ Նա, ինչքան գիտենք, միջև անգամ երանելի է և այն խավի համար Հայաստանում, որոնք ընդգծված պրոթուրքական ունեն այդպես կողմնորոշում, և կարծում եմ, որ ճիշտ ժամանակն է, որ մեր հասարակագետները մի անգամ գոնե ոչ թե հարցումներով, այլ ընդհանրապես լուրջ ուսումնասիրություն անցկացնեն, որ հասկանանք, թե մեր հասարակությունը ինչքանով է փոխվել 1988 թվականից հետո։ Ես ընդգծեմ, որ սովետական ժամանակվա այսպես մեծացած և այսպես ձևավորված սերունդը բարձրացրել է Ղարաբաղյան շարժում, հետագայում հաղթել է Արցախյան պատերազմում, ազատագրելով Ադրբեջանի իրավական առումով չպատկանող այն բոլոր տարածքները, որոնք որ կոչվում են 7 շրջան, թող ինչ որ մեկը, եթե ինչ չի հավատում փորձագետներից կամ այդ թիմի ջատագովներից, ցույց տա մի փաստաթուղթ միջազգային, որևէ փաստաթուղթ, որտեղ գրված է, որ բոլորը սպարտավոր եք ճանաչել իրար սովետական շրջանի սահմաններում։ Այդպիսի փաստաթուղթ չկա, ավելին, եւ Ալիև եւ Նիկոլի սրտում փաստորեն կա։ Ես ուզում եմ ասել, նա մի առաջնորդ է, դրա հետ կրկնում ենք նվիրում մեր հողերը, մեր տարածքները, այո, իմ խոսքերը, ինչու չկա, որովհետեւ իրավական առումով այդ շրջանները չեն պատկանում Ադրբեջանի, նրանք նվիրվել են սովետական ժամանակ քաղաքական ինչ-ինչ հաշվարկներով, և ավելին է արվել միջազգային հանրության այսպես կոչված, այս արևմուտք կոչվածից, արվել է ավելինը 91 թվականին, ինչու, որևէտև թեկուզ գրավոր որևէ տող չկա, բայց իրենք կարողացել են համոզել ազգային էլիտային այդ ժամանակվա հրույշին իր առաջնորդի հետ, որ դա պետք է այդպես արվի, թեկուզ իրենք իրենց պաշտպանել են։ Փաստաթղթում, որտեղ խոսվում է ապագա ճանաչելու մասին Ռուսաստան և այլ, այդպես է գրված, և այլ սովետական հանրապետություններին, գրված է, մեր այդ ճանաչումը չի կանխորոշում սահմանների հարցը, այսինքն լինելով հմուտ աշխարհաքաղաքական խաղերի հմուտ, այսպես ասած, խաղացողներ, իրենք իրենց, այսպես ասած, ռենոմեն պաշտպանել են, իրենց իմիջը պաշտպանել են, արի ուտես, որ Հայաստանի առաջի քաղաքական էլիտան ժամ առաջ փորձել է և իրականացրել է
Արցախի բերից ազատվելու քայլը։ Այնինչ որ մենք հիմա տեսնում ենք, դա շարունակությունն է Լևոն Տեր-Պետրոսյանի եւ ՀՀՇ-ի ողջերած քաղաքականության։ Ես ուզում եմ մենք հստակեցնենք, որ այդ քաղաքականությունը Վերին Աստիճանի այդ խաղացողների համար շատ սրտով է։ Ուղղակի այն ժամանակ Տիկին Ալավերդյան, մեր հասարակությունը, ես մի խոսքի մեջ ասեցի, շատ ավելի հայրենասեր, շատ ավելի ազգային էր, եւ թեքերով էս դուրս վռնդես տշեց, այսպես ասած, հազար ներերություն բարձ ամա իշխանությունից եւ ամենից, այս իսկ մենք իմունային համակարգը թուլացած 20-30 տարի հետո ոչ միայն իմունային թուլացավ ընդհանուր առմամբ եւ այն ընկալումը, օրինակ է համար, երկու առաջ մի զրուցել եմ մեկի հետ, որ ասում է, հիմա ինչ է կազում, ապրել եք, չէ, թուրքերի հետ, ադրբեջանցիների հետ, իհարկե ապրել եք, հետո եղել է Բաքու, գրվինի Սումգայիթ, Բաքու, Գանձար եւ այլ 320-ից ավել բնակավայրեր, որտեղ հայերը հենց այդպես ապրում են, որ այն երբ հայերը ցեղասպանությունը, արդեն սրանք ուրիշ են։ Ես չեմ հասկանում, այս 30 տարվա ընթացքում ինչտեղ ծրագրեցի 5 միլիոն հայերի ցավը։ Ար ոչինչ չի դես համա։ Պաստորեն այո։ Պաստորեն այո։ Գիտեք, ես Դայթը բթացում է, բթամտությունը, տգիտություն է, չգիտեմ, կենթանական ինչ-որ բան է։ Բա ուղակ օպերացիան, բա այդ բաստ, այդ այդ խոսացողը մոտավորապես 45 տարեկան է։ Ասում եմ, ինչի մասին եք խոսում։ Դե դա ուրիշա։ Մենք մեղավոր ենք, ասում եմ, որովհետև որոշում է ընդունել Արցախի այդ լղմի այդ մարմինը, որոշում է ընդունել միանալու Հայաստանին, ասում եմ, դուք սխալ եք, նրանք ընդամենը դիմել են խնդրանքով եւ դա առաջի դիմումը չի եղել, բերել են հիմնավորումներ, որ մի հանրապետություն է սովետական, միացնեն մյուսին, ես բոլորին պետք է ասեմ, մինչ այդ դեպքը 35 այդպիսի դեպք է, երբ որ սովետական միությունը մի հանրապետություն է, ինչ որ տարած կամ շրջան կամ տեղափոխել են, այլ ամենահայտնին ձեզ համար, որը մինչև այսօր դարավ Կրվախունձոր, դա Ղրիմն է։ Ի վերջո դա ոչ մեկը չի դիմադրել։ Խրուշչովը լինելով այո առաջին քարտուղար ժամանակին այդպես ստորագրեց եւ ռուս Ղրիմի, ռուս թուրքական պատերազմներից հետո եւ այլն Ռուսաստանի տարած կանկակտելի տարած Ղրիմը նվիրեցին Ուկրաինա, ինչու, ասում են, դե ոչ սովետական միությունն է, ինչ է եղել։ Հիմա Սիրիլին էլս նույն սովետական միությունը չէ։ Ես հենց դրանից եմ ուզում սկսել, դա մեկ, դա առաջին մասը։ Դուք ձեզ համար պատրաստում եք նոր ցեղասպանություն։ Մի կարծեք, որ ձեր արածը զուտ մեկանձի պաշտանունք է։ Դուք այսօր նպաստում եք Ադրբեջանին եւ իր այսպես ասած տիրոջ Թուրքիային պատրաստելու եւ իրականացնելու մինչեւ 23 թիվը, որովհետեւ անցած ցեղասպանությունը 15-ից 23-ն է եղել, իրականացնել եւ ավարտել հայերի ցեղասպանությունը։ Ես խնդրում եմ ձեզ, դա մեղադրանք չի, ես ուզում եմ դուք հասկանաք, ինչ եք արել, հնարավոր է Նիկոլին ընտրելով, այո, կարող է պատահել բոլորովին այլ բանով եւ այլն, դեմ եք եղել այն այն մեկի մյուսին ճանաչել եւ ուզին չորրորդին, այո, օրինակ դեպիներից մեկը օրերս ինձ ասում էր, պետք է Հուսեյն Պողոտան քանդեն, ասում եմ ինչու, ասում եմ YouTube-յան կանալում ես նայեցի, տեսա, որ 10 տարի առաջ այնտեղ անդադ մարդկանց է սպանել, գաղտնի թաղել են Հուսեյն Պողոտը։ Ինչ եք ասում, հա։ Պատյասխանեմ, եթե դեպիլը ասեն գնացել է այդ ուղիղ։ Հիմա ես այդ խոսքը չօգտագործելով բոլոր անհասկացողներին ասեմ ձեզ, այդ Պողոտան չի կարելի քանդել, որովհետև այդտեղով քանդել է քաղաքացի, քայլել է քաղաքացի Փաշինյանը Անգելա Մերկելի հետ։ Այո, դա բավարար է, չի որ ես փրկեմ այդ Պողոտան։ Այո, բավարար է, որ հատկապես որ Նիկոլը այս տարվա վերջ մենք նման ավելի փայլուն Պողոտայինք ունենալու կոնդում, այո, դե Նիկոլը կառուցելու է։
Հա, դե լավ է, հա։ Կոնդում մենք դգնանք, տենց քայլենք, այո, որտեղ բացի ասֆալտ փռելուց, ասֆալտ քանդել փռելուց, հիմա կոնդը կառուցի։ Եթե նայեք, այդ մի բան, որը ես կրկնում եմ, բոլոր դրանք, ովքեր սիրուց, անհասկանալուց, ատելություն այլոց հանդեպ, ինչից որ բխեցրել են իրենց որոշումը, նրանք փաստորեն որոշել են օգնել Թուրքիային եւ իր կողմից ստեղծած ցեղասպան Ադրբեջանին իրականացնել եւ ավարտել հայերի ցեղասպանը։ Նրանք ովքեր ընտրեցին Նիկոլին, կամ ովքեր չգնացին ընտրության։ Ովքեր որ չգնացին ընտրության։ Ես մի քանի անգամ եմ ասել, ես բոլորովին չեմ պատասխանատվությունը դնում բարձում զուտ այն մարդկանց, ովքեր ես չգիտեմ ինչ, այսպես ասած, հիմքերով ընտրել են այն իշխանությունը, որը իմ երկու մայրական եւ հայրական ուղերը հանձնել են թուրքերին։ Ես չգիտեմ նրանք ինչով են ղեկավարվել։ Ես ուզում եմ իրենք իմանան, ինչ են արել նրանք, ահա այս մոտակա մեր ժամանակահատվածի համար։ Նրանք օգնում են եւ նպաստում են Թուրքիային եւ իր կողմից ստեղծած ցեղասպան Ադրբեջանին ավարտել իրենց 100 տարվա ցեղասպանական ռազմավարական նպատակը, ավարտեն հայերի ցեղասպանությունը ամբողջ այս արևելյան, այսպես ասած, կողմերը, որոնք որ ոչ թե արևմուտքին են հայերին, այս արևմտահայերին, այլ արևելա հայերին, լինի դա Հայաստանում, Արցախում կամ այլ տարածքներում, որոնք եղել են հին հայկական հողեր եւ դարձել են ադրբեջանական ԽՍՀՄ։ Դա առաջին մասը։ Երկրորդը՝ հարգելի թիմ, որը Վարպետ Մուկուչյանի ձեռքով հավաքել է նկարած 53.6-10-ական, դա պետք չի մեզ բոլորիս համարել կներեք, այո, տհաս մտքով։ Ահա այդ թիվը եւ այդ թիմը, որ եկել է, ես խնդիր ունեմ բոլորովին այլ առումով։ Արդյոք այդ թիմը հասկանում է, որ նա իրականացնում է ցեղասպանություն, այո, ցեղասպանական այդ ծրագիրը։ Ես լսեցի մի քանի պատգամավորների, որոնք ասում են, որ պետք է բոլոր ոչ համաձայն, ոչ համաձայն չի այս մեր թիմի հետ, պետք է բոլորը լքեն ուղղակի իրենց պաշտոնները առնվազն գործադիրից։ Սիրելիներս, բայց ուր մնաց ձեր խոստումը, որ մենք օրինակ ենք ժողովրդավարության ամբողջ աշխարհում։ Ես զարմանում եմ ձեր ճիշտը, դուք դեռ կարծում եք, որ կարելի է տհաս դեբիլոյի թուրքահպատակներին բան եք բացատրում։ Ես չեմ բացատրում։ Կամ հարցադրումների Նիկոլի թիմին ինչ-որ հարցադրումներ, այդ դեբիլներ, այդ ես հիշեցնում եմ, չվիրավորելով, ես հիշեցնում եմ ասելու համար, որ ձեր պատասխանատվությունը ես հիշում եմ։ Եվ ես մեղադրում եմ ձեզ ժողովրդավարության հանդեպ այդ գրեհիկ վարվելակերպի համար, որ ես չեմ խոսում արդեն տարածքներ եւ ժողովրդավարության։ Եվ իմ հարցը ավելի շատ վերաբերվում է այսպես կոչված Եվրոպային եւ Արևմուտքին ընդհանուր առմամբ, որը այդպես ողջունում է գերիների վաճառքը։ Հիմա չունի այդ գործարքը ուրիշ անուն չունի։ Այսինքն ճիշտ է, տրաֆիկին հասկացողությունը կամ գերիների վաճառքը, դա դուք եք համաձայնում։ Իրականում Նիկոլ Մարիևս զբաղված են դրանով։ Հիմա, բայց դա առաջի քայլը չի։ Նախ նա հիշեցնեմ բոլորին, առաջի քայլը եղել է նախև առաջ ստեղծել այդ գերիներին հանձնել հողերի հետ միասին Ադրբեջանը։ Ելի եմ հիշեցնում, կրկնում եմ, ես խոսում եմ շատերի հետ, չեն հիշում ոչ թե 30 տարվա առաջվա եղածը, այլ չեն հիշում ինքնաբերաբար առաջվա, ու ուղղակի կրկնում եմ, ելի ամենաանհասկացողների կամ ում ականջները վատ են լսում, երբ որ նոյեմբերի 9-ի ստորագրվում է հանձնելու հաստատուղթը, հողեր հանձնելու, եւ հանձնվել են հողեր, որոնց մասին գրավոր որևէ նյութ չկա, այդ տարածքներում շարունակում էին պայքարել իրենք ագրեսիայի դեմ
պայքարող զինվորներին եւ սպայական կազմին հանձնել են Ադրբեջանի հողերի հետ միասին։ Դա է եղել առաջին դրվագը։ Երկրորդը արդեն, երբ որ դեկտեմբերին ուղարկում են դեռ հայկական վերահսկողության ներքո գտնվող այդտեղ 64 անձի, որոնց եւ հիմնականում հայտարարել են մեր իշխանությունը հանձնել է 60 նոր գերիներ դեկտեմբերի մի ամիս անց նոր գերիներ են նվիրել Ալիևին։ Այնինչ, այդ գյումրեցիների 60 գյումրեցիների։ Այո։ Հիմա այդ գյումրեցիներին գումարած այն ոչ գյումրեցիներին, որոնց ուղղակի ինչպես հնդացած ուղղակի վերցնում են գերության մեջ, դարձրել են արևտրի բոլորդ կներեք ինձ առարկա, դա երկրորդ, բայց ամենակարևոր ինչ իրավունքով է Նիկոլ Փաշինյանը հանձնում քարտեզներ այն տարածքներից, որոնք Հայաստանի վերահսկողության են իրավունքով, որ կարող է ասել 400,000 թուրք ձայն տվեց իրեն եւ ասեց շարունակի մնալ Հայաստանի, կներեք, դա Հայաստանի քաղաքացի է, այն հողերը, որոնց մասին ես խոսում եմ, չեն պատկանում Հայաստանի Հանրապետության։ Կարող ենք ասել, դա հակահայկական նշանակը մեր թիվ 1 նշանակի։ Չէ, նայեք, նայեք։ Թուրքիի արածվա, կարող եք ասել, թե ոչ։ Դա ես չգիտեմ արդեն ինքը ում հետ է համագործակցում, ըստ երևույթին Արայիկ Հարությունյանի։ Հա, նա համագործակցությամբ իրեն չպատկանող գաղտնիքները, իրեն չպատկանող նյութերը, իրեն չպատկանող եւ իր լիազորության ներքո չգտնվող այդ տարածքների շուրջ նա արևտուր է անում։ Խնդիրը նույնը վերաբերվում է 9 նոյեմբերի։ Ես երևի թե միակն եմ մնացել, որ 10 նոյեմբերից անցած տարվա, ասում եմ հետևյալը, ինչ իրավունքով է այդ անձը ստորագրել ինչ որ կետեր, որոնք վերաբերվում են ոչ Հայաստանի Հանրապետության տարածքներին։ Արդյոք դա տեղի է ունեցել հանցավոր համաձայնությամբ Արայիկ Հարությունյանի հետ։ Դու չի հասկացուն է։ Չի, ես դա Արայիկի համար եմ ասում, այդ երկրորդը։ Ովքեր են այդ երկու անձը, արդյոք նրանք հայեն լեգիտիմ են, ինչպես իրենք պնդում են։ Ոչ, ինչու լեգիտիմությունը ենթադրում է ոչ միայն այդ անձանց ձայները խաբեությամբ է, թե նրանց տեղասությամբ է, թե նրանք պրոտուրքական այդ կողմնորոշում ունենալու շնորհիվ է, որ ստանում են։ Ոչ, լեգիտիմությունը ընտրվելուց հետո էլ առաջ էլ մի մեծ հիմք ունի իրականացնել երկու բան՝ օրենքը եւ սահմանադրությունը պահպանել եւ ամեն այն ամենը սահմանների ախտելիությունը է Հայաստանի Հանրապետությանը եւ այնտեղ Արցախի Հանրապետությանը, այսինքն ոչ մի տարածքային ամբողջականություն, այլ անդեպքերում, երբ որ տարածքային ամբողջականությունը ակնհայտորեն խախտվում է, ձեռնարկել անհրաժեշտ քայլեր։ Նոր դուք խոսում էի գերի վերցնելու մասին ադրբեջանցների, բայց գիտեք, ես այն անձը չեմ, որ պետք է խորհուրդ տամ մեր բանակին, մեր ամտանգության ծառայությունին, թե ինչ են անում այն մարդկանց հետ, որոնք մտել են քո տարածք։ Գիտեք, ամ սատկացում եք, ամ գերի եք։ Ամոթ է, ես ինձ վրա այդպիսի բան չեմ վերցնի, ես այդպիսի խորհուրդներ չեմ տա։ Ես ծանոթ եմ մի քանի մարդու հետ այդ նույն ծառայություններով եւ բանակով, եւ ես չեմ թույլ տա իրենց արժանապատվությունը նսեմացնել, եթե չեն արել, իմ հարգելի գոնե նրանք ում ճանաչում եմ ձեզ, դուք համահանցակից եք, պետք չէ մտածել, որ այդ բոլորը մոռացվելու է, ինչպես տհաս մտքի մարդի, տհասուն տարիքի, բայց տհաս մտքի տերերը կարծում են, մեր մոռանում են Սունգայիտ, Բաքու, Գանձակ եւ պլյուս 320-ից ավել այլ տարածաշրջաններում եւ բնակավայրերում ցեղասպանական գործողությունները։ Դա ինչի եղել անցած դարի սկզբին, դա եղել անցած դարի վերջին, եւ հիմա, երբ որ ցեղասպանական ագրեսիա է տեղի ունեցել, ձեզ համար հատուկ Ադրբեջանը ցույց է տալիս այն դրվագները,
ինչպես է նա վերաբերվում մեծահասակ տղամարդուն, ինչպես է նա վերաբերվել Մարալին, ինչպես է նա վերաբերվում դեր այսօր, ինչ են կարծում, ոնց են նրանք վերաբերվում դեր երեք կանայք կան պատանդության մեջ ադրբերվում, ինչի չիք որևէ մեկը խոսում դրա մասին։ Ո՞վ խոսես, թուրքահը պատակտակը։ Հիմա այդ բոլորը հանցագործություններ են։ Գիտեք, հանցագործությունները նրանով չի, որ ես հիմա որոշում եմ վճիռ եմ կայացրել։ Պարզապես այդ բոլոր գործողությունները իրենց մեջ պարունակում են ակնհայտորեն բոլոր այն հատկանիշները, որոնք նշված են քրեական օրենսգրքի, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 28-րդ գլխում, այն է սահմանադրական կարգի դեմ և պետական անվտանգության դեմ հանցագործություններ, այդպես է կոչվում։ Հիմա ես վճիռ կայացնող չեմ, բայց ես առնվազն կարող եմ գրագետ ձևով ասել հետևյալը, բոլոր այդ քայլերը, որոնք կարվում են և դեր պետք է արվեն, իրենց մեջ պարունակում են այդ ծանրագույն հանցագործությունների բոլոր ամենակարևոր հատկանիշները։ Դա մեկ։ Հիմա դա երկրորդ ու երրորդ մասն եմ ասել, հիմա վերջինը ասեմ։ Տեսեք, երբ որ ողջունում են, ասում են, մենք ողջունում ենք Ռուսաստանի կողմից այդպես միջնորդությամբ այդ 15 գերիների վերադարձը հուլիսի 3-ին, և ողջունում ենք այդ բարեդրաչական, ասեմ, թե բարի կամքի դրսևորում, ես պետք է, ոչ թե դրանք չգիտեն, պետք է ասեմ եվրոպական այդ մեծա պես բարձր աստիճան չինովնիկին ասեմ, որ մենակ դուք չեք իմանում միջազգային հումանիտար իրավունքը, մենք էլ գիտենք, դա դուք եք մեզ սովորացրել, մենք էլ լավ սովորել ենք, դուք նպաստում եք մարդկանց, ինչպես ասպես տրաֆիկ, խոշտանգել, վաճառել, այո, անել ինչ ուզում են, անօրինական վերցնել գերության մեջ, բայց նրանք իրավունք չունեին ամսի 9-ից հետո գերություն վերցնել որևէ մեկին, անգամ չեմ խոսում, որ մտել են այն տարածքները հանգիստ, որոնք իրանց չեն, իրանց հսկողության ներքո չեն եղել, հարգելի Ռուսաստանի ջատագովներ, կարելի է չէ, դուք դիմեք Ռուսաստանին և ասեք, որ դա հարիր չէ խոշոր պետությանը, այդ ձգտում է նա լինել պես սուպեր պետություններից մեկը, դա հարիր չէ, ես ասել եմ դա 9 նոյեմբերից հետո, որ հարիր չէր այդ երկրի ղեկավարին, որը շատ վերին աստիճանի խելացի է և կարողանում է իր ազգային և պետական շահերը իր պետության համար ինչ-որ առումով պաշտպանել, հարիր չէ ստորագրություն դնել մի փաստաթղթի վրա, որտեղ մեկի ստորագրությունը լեգիտիմ չի, մի քանի առումով, առաջինը, դա չի անցել ոչ մեր ազգային ժողովով, ոչ սահմանադրական դատարանում, երկրորդը խոսքը գնում է տարածքների մասին, որոնք չեն գտնվում Հայաստանի Հանրապետության վերահսկողության ներքո։ Հիմա բացատրեմ վերջին ինչի եմ ես այդպես պնդում, հարցն այն է, որ այդ ստորագրությունը դնելով և այսօր էլ շարունակելով այդ արևտուրը, մի անձ քաղաքացի Փաշինյանը իր վրա վերցրել է մի պատասխանատվություն, ճանաչելու Հայաստանին օկուպանտ բոլոր այն տարածքների, որոնք կրկնում են 30 տարի պատկանում են իրավականավորը։ 45-րդ հանցագործությունը, հա Նիկոլին։ Ես դրա համար եմ ասում, տեսեք, ես չեմ էլ հաշվում, ես ասում եմ հետևյալը, եթե Ռուսաստանը դնում է ստորագրությունը, նա լեգիտիմ է, իդեպ Ադրբեջանը, Ռուսաստանը լեգիտիմացրել են իրենց ստորագրությունը, անցկացնելով իրենց պարլամենտներով և հաստատելով, բայց այդ փաստաթուղթը մեծ հաշվում, նա լեգիտիմ չի, որովհետև ստորագրություններից մեկի ստորագրությունը լեգիտիմ չի, այսինքն մենք գործ ունենք ոչ թե նրա հետ, որ Ռուսաստանը ինչ-որ լավ բաներ անում, ես ողջունում եմ այդ խաղաղապահների դրական մարդասիրական աշխատանքը, բայց մենք պետք է հասկանանք, որ
ոչ թե մենք պետք է նահանգներից սպասենք, որ ահա ինչ-որ փրկություն կգա, ոչ էլ շատ սիրալի մակրոնից։ Հիմա կարող ենք ասեցնել կանգնեցնել ճանապարհից մեկը, ասում էին, որպեսզի կարողանան դավաճանական ուժի ուշադրի, հարցը ցնցեցեմ, ընտրությունն է։ Հիմա ընտրությունը ցույց տվեց, որ մենք չենք կարող, իրենք կամ կեղծեցին, կամ չգիտեմ, այդ դեբիլոիդները գնացին եւ ընտրեցին։ Կա էլ ճանապարհ, կարող է ինչ որ իրավական հանրություն է, հանրույթ է, ասայ նայ դիմել ինչ որ տեղը, որ մեր ազգը դավաճանված է, հա, ինչպես դուք շատ ճիշտ նշեցիք, միայն ընտրությունով չէ դրան հաջողվել, դու պիտի այս սահմանադրության կատարեք պարտականությունները, միջազգային նորմը պահպանեք։ Այո, իսկ Նիկոլը շարունակում է հակառակ կողմից դավաճանական բաներ, ինչ կարող ենք անել։ Հիմա մենք ոչ թե կարող ենք, մենք պարտավոր ենք, դե պահիր կա, որ ոչ թե մենք պետք է ասենք կարողա ստացվում, այլ չի ստացվում, այլ մենք պարտավոր ենք։ Հիմա թե մեր իրավաբանական համայնքը եւ թե այն ամեն ուժերը քաղաքական, որոնք հասկանում են ինձնից շատ կարող պատը եւ ինձնից ավելի հստակ ստացած ինֆորմացիայի հիման վրա, նրանք պետք է վերջապես մի հստակ դիրքորոշում ունենան, որովհետեւ ես ձեզ մոտ եել եմ ասել, մի քանի տեղ էլ, չի կարող պատահել այս ընտրությունները համարվեն բախտորոշ մեր երկրի ու ժողովրդի համար։ Անշուշտ ես կարծում եմ, չի ավարտվել արտահերթ ընտրությունների այդ շարանը։ Հիմա մինչ այդ արտահերթ մյուս հերթական ընտրությունները արտահերթ, անհրաժեշտ է, որ բոլոր նրանք, ովքեր կուսակցություն են ստեղծում ընտրություններից առաջ, բայց հասկանում են, որ խնդիր կա եւ մենք վտանգված ազգերի, վտանգված պետությունների ցուցակի մեջ ենք մենք հայտնվել, մենք հիմա բոլորս այն անդունդի, այն ամենացածր մակարդակի վրա ենք, որի մասին զգուշացնում ենք, այդ ուժերը պետք է աշխատեն ժողովրդի հետ։ Այս ժողովուրդը մի դրական բան չի ստացել այս իշխանություններից, ամբողջը ինչ տեղի ունենում, մանիպուլյատիվ եւ ամենագրեհիկ ստերի վրա է կառուցված։ Հիմա եթե դուք միայն կուսակցություն եք ստեղծում, հետո գնում եք ընտրության 0.5 եք ստանում եւ դրանով դուք մտածում եք, որ ձեր գործը ավարտված է, ես ահա այստեղ եմ, որպես հասարակության մեջ իմ գործնեությունը ծավալող, ես ինձ քաղաքական գործիչ որպես այդպեսին չեմ համարում, ես ձեզ կոչ եմ անում, աշխատեք այդ մարդկանց հետ, այդ մարդկանց ցավերի հետ մոտիկից իմացեք, մի հատ գնացեք հետները, խոսացեք, մի հատ իմացեք այդ ինչն է բերել հասարակ մարդուն դավաճանության հետևից գնալու, հետևից գնալու, երկիրը հասնելու։ Ես երբեք մեղք, ես մեղքի տեր չեմ համարել ժողովուրդ, այսինքն դեն շփորտել Նիկոլինի թիմ եւ կանգնել ժողովրդի հետ հասել, հա, ստից հերու մնացել։ Հասկանում եմ, դու պետք է հստակես, թե սուտը մի տուն չի որ քանդել է։ Հիմա այդ սուտը մեր երկիրն է քանդում, պետությունը։ Տեսեք, փորձում եմ որևէ ձևով, անգամ վիրավորական խոսք չասեմ եւ դեր հանդեպ ես ձեր, գիտեք, ցավակցում եմ ձեզ ավելին, քան դատապարտում։ Հիմա մտածենք, ասենք ո՞նց անենք, անգամ նրանք, ովքեր այդպես պրոթուրքական, պարզ-պարզ, ես ասում եմ, զրուցում եմ շատերի հետ, պրոթուրքական կողմնորոշում ունեն, իլի դες պետք է զգուշացնեմ, առաջի զոհը դուք եք դառնալու, դուք եք ճորտը լինելու, ձեզ են կների, ու ձեր ընտանիքի անդամներին են անելու անասելին։ Հիմա հո ես պատմություն չեմ պատմում 100 տարվա առաջ, ես ձեզ խոսում եմ այն սովետական սահմաններում, սովետական օրոք արված ցեղասպանական գործողությունների ողջունում, այն ինչ որ տեղի է ունեցել, ադրբեջանցները Սումգայիթի դատական գործընթացներից մեկում
ասելով լացում էին կամ ուղակի սարսափում ադրբեջանցիները, կարդացեք, նայեք, ձեզ դա է սպասում, մեզ բոլորիս դա է սպասում. Հիմա նրանք, ովքեր դա հասկանում են, պետք է թույլ չտան, որ դուք շարունակեք ձեր ցեղասպանական այդ քաղաքականությանը այդպես օգնելու. Կրկնում եմ, ես էթնիկական ծագումի մասին չեմ խոսում, ինձ համար բոլորը թարազատ եք, բայց դուք հասկացեք, ինչ էլ դուք ծագում ունենաք, լինի դա ադրբեջանցիներ, որոնք մնացել են այստեղ, քրդեր, որոնք ժամանակին, որոնց ծնողները մասնակցել են հայ ցեղասպանության մեջ, ովքեր կոտորել են 40 հայկական գյուղի այդ քարվաճարի շրջանում հայերին, որ կապ չունի, դուք առաջինն եք դառնալու Ադրբեջանի ու Թուրքիայի ճորտերը և դրանով է ավարտվելու ձեր անձնական պատմությունը։ Ինչու է հիմա թիրախավորել բժիշկներին։ Բժիշկները դա ազգային վերնախավի մաս է։ Եթե դուք հիշում եք, այս ամբողջը հաղթելու ենք, որ ասում են և հաղթել են, դա պայքար է հակա էլիտայի, պայքարն է էլիտայի դեմ, որում ես իմը չի, դա ասել է հենց իրենց առաջնորդը, որ այդ բողոքը վերնախավերի, էլիտայի բողոք է, այսինքն ովքեր եկել են իշխանության, նրանք պարտենում են նրանով, որ իրենք չեն պատկանում ազգային էլիտային, նրանք հակարակորդներն են ազգային էլիտային, նրանք հակարակորդներն են այն խավին, որը բերել է անգամ պետություն չունենալու տարիներին, բերել է հայերին հասցնել է 21-րդ դար, այն հայացյացությունը ես պետի միշտ ասեմ, որը իր մեջ կրում է քաղաքացի Փաշինյանը ու իր թիմի որոշ անդամներ, դա կարելի է ծանոթանալ ինչպես ոչ վարչապետ ժամանակվա գրածներից, այնպես էլ վարչապետ եղած ելույթներից այլ պետություններում, որոնք ուղղակի նպաստել են հայ ազգի հայության, այդպես նսեմացնելու, ցույց տալու ինչպես անգործ և ուրիշի հաշվին ապրող ազգ, ինչպես Սուրճ խմող գիտնականներ, իդեպ Չարչյանը գիտնական է, բայց ոնց կդիմանան, որ այդ Սուրճ խմող գիտնականը արանքում էլ մի երկու այն պատերազմի և այս պատերազմից հրկել է, չէ որ խնդիրը ոչնչացնելն է եղել։ Նրանք ամբողջովին գործել են և գործում են և մտածում են ինչապել։ Այսինքն էստեղ էլ է թուրքական ծրագիրը աշխատում։ Գիտեք, ավելին քան թուրքական է, որև հետև երբ որ թուրքն է ասում հայի մասին վատման, կամ թուրքն է սպանում հային, կներ եք էլ շատերը հասկանում են, ասում են դարավոր թշնամել է։ Այ երբ որ հայն է դա անում, դա բոլորովին մի նոր գիծ է մտցնում և նոր վերաբերմունք է ձևավորում աշխարում հայերի հանդեպ, դուք եք ծնել, դուք չեք, դա ձերը չի, այսինքն մենք պետք է հասկանանք, որ կանգնած ենք մի նոր մարտահրավերի առաջ է, բոլորը անընդհատ հիշում են, որ ինչպես է եղել, սա նոր մարտահրավեր է, մենք այսպիսի պատրաստվում են նոր շրջաններ, հա, հանձնել Նիկոլ Փաշինյանը, ինչպես դուք եք իմանում։ Դուք չի, դուք հասկանում եք, դուք էլի խոսում եք ձեր կներեք բառապաշարով, էլի, նա չի հանձնում, նա փրկում է, հասկանում եք, նա դրանով իրենց մտածելակերպի մեջ փրկում է հանձնվելով ամբողջովին Թուրքիայի թուրքահպատակ դառնալու համար, հիմա ամբողջ պատմությունը պետք չէ, որ իմանաք, կրկնում եմ, գոնե ձեր մեջ մարդիկ կան, որոնք հիշում են ինչպես և ինչ է եղել մի քանի տարիներ առաջ, դուք ձեր խոսքում նշեցիք, ես ավարտում եմ, ուզենայի, որ ցեղասպանական այդ ագրեսիան էլ չի հիշում, ուզենայի նորից ձևակերպեք ձեր խոսքը կարճ համառոտ ուղղված զինվորականներին, ինքը չնայած շատ դուք նկատում եք ինչ արագությամբ է ոչնչացնում բանակը, սպայական կազմը, էլի բանակ լինի, բժիշկ լինի, լրագրող լինի, նա լրագրող է, չէ, բոլոր նրա, ովքեր ունեն հայեցակարգ, որը ամբողջովին հայեցի է, հայեցակարգը հայեցի նույնի դեպ
Armadovni. Na bolloră tășnaminere. Ai ce arăcearcum? Ies arăcearcum e mihetevială, cărcunume. Bollor na gokeror karoganumen, haskanumen iravityaka, patrasten ar yeresvelu ait pasti het, vor întrovneri meci. Arnăvază, năcarațnele, ce mă asum? Ierecarazalma. Aio, ait martic unen, protokakan, aine, ceraspanakan, comnăroșum, gânan, terirum, așhaden, mânațați, parta drău, parta drăvață, storagrican, ce? Pisinele. Vârnăam, haskanan, vârnăam, parta drăvar, storagrile, irenț, mahapatijă. Nev irenț, întanichi, antamneri, amina, stor nsemațvul devor, ce muzum cărcând mai met hoți cheirațe, linie arcic, trăie, vane, cane în ani, nici vor anume, hazăr ne revoțiun, mers, gerineri. Iete, spesam popaseng, șarunacume, hanța gorduțiun, davacianuțiun, șarunacume, ce raspanacan, ce ale vajaf, gerineri. Ce? Ai bolur, unii mec de vacher. Այս ինչ որ տեղի է ունենում, նա նպաստում է թուրք-ադրբեջանական ցեղասպանական հայերի հանդեպ ցեղասպանական քաղաքականություն։ Նիկոլին ձայն տալով դուք նպաստեցիք, որ ցեղասպանությունը իրականացվի։ Գիտակից ձևով, անգիտակից կներեք, դա գիտեք քանի մարդ է պես չիմանալով ընկել դժողքը։ Այսպես ասա, դա խնդիր չի։ Խնդիրը նաև, որ նրանք, ովքեր համարում են, որ իրենք քաղաքական ուժ են, կրկնում եմ, ստացել են 0.5-ի թե բան, մի համարեք ձեր աշխատանքը ավարտած։ Ժողովրդին փրկեք իրենց կողքին կանգնելով, իրենց հոգսերին հոգսերը հոգալով։ Հնարավոր չի հասկանում, եք այդպես թողնել, որովհետև այս իշխանությունը, այս ժողովրդի համար եւ նրանց ու ընտրի ով որ իրենց ընտրել է դրական գործ չի անելու անգամ ճանապարները հարթելով հարթում է ճանապարը անգիստ անցնել եւ իրականացնել ցեղասպանությունը թուրք-ադրբեջանական ուժերը շնորհակալություն իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանը շնորհակալություն դիքի Լարիսա խնդրում եմ մնալ մեզ հետ քիչ անց մեր հյուրն է լինելու բարձր բանաստեղծ Razmik Davoyan'a. Yes, buyurun.